Ես էս ուրաս եմ, ու քաղաքացիություն չեմ զբաղվում։ Չէ, Արցախի եմ, ընդրկում եմ Արցախը։ Այնտեղ ու մենք կասին մեր ընկերներն են, ի՞նչ տալու են իմ համար։ Դա այնու։ Բարձր հեղափոխություն։ Դա ի՞նչ հեղափոխություն։ Այնինչ որ եղավ Հայաստանում, ասում են Արցախցին էլ պետք է ընտրի, այնտեղ Բակոս Ակյանն էլի վշեն ընդունում, դուք նման տեղեկություններ ունեք։ Ես չունեմ այդպես բան, ես ինչքան եղել եմ Արցախում, Բակոս Ակյանի հետ միասին ելել ենք ժողովրդի մեջ, մանենք եկե բոլորը այդ ժողովրդին սիրել են, այդ մարդուն ընդունել են, արգել են, թե հիմա չգիտեն այս միտարո մեջ ինչա փոխվա, չեմ կարող ասել։ Իսկ Սամվել Բաբայանի գործունեության հետ կապված, տեղեկ եք, որ ցանկանում է համադրությունում փոփոխություն կատարել, որ առաջադրվի որպես նախագահ։ Ես չեմ ուզում խառնում եմ ոչ բանի, ոչ քաղաքականության, ոչ մի բանի։ Ես հիմա ասում եմ, որ Հայաստանի քաղաքացին առաջադրվի Արցախում։ Իրանց գործն ինչ ուզում են թողնան։ Ես որ բացի ինչ չեմ կանչի, ես քաղաքացիով չեմ զբաղվել։ Всё, ինձ չի դարձում ոչ։ Իս սահմանները հարցը հետաքրքրում է, ինչ իրավիճակ։ Ասում եմ, եթե սահմաններին բան եղի, այն վաղ կենք նորից մեր հինշուրը գակին գետանք։ Այդ ուրիշ բան է։ Բայց հետաքրքրվում եք, ձեզ ասում են ինչ իրավիճակ է, արդյոք անհանգստանալու խնդիր կա։ Ես քանի վաղը չէ, որտեղ մի քիչ առողջականս է ինչեր։ Ազիվ ես ինձ նորից զբաղված։ Պետք է միզգոլ լինի սահմանը։ Իհարկե, ես նոր չասի, Թուրքիան ո՞նց կարող հավատանք։ Իսկ բանակցությունները, որ ասում են ամեն դեպքում հավատում ենք, կարող է լավ ընթանալ, դա ինչ է կարող։ Կարող լավ լինի, բա պիտի լավ լինի, բա պիտի լավատես լինենք, որ լավ լինի։